Շնորհակալություն, պարոն վարչապետ, Լիլիթ Կիրակոսյան. Շնորհակալ եմ, հարցս ուղում եմ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին. Հարգելի պարոն Միրզոյան, ընդդիմադիր թևը ոչ մի առիթ բաց չի թողնում շահարկումներ անելու անդադար, ինչի մասին արդեն խոսվեց խաղաղության օրակարգի բանակցային գործընթացի վերաբերյալ. Եվ հարցս հենց այս մասով է, անընդհատ շահարկվում է այս թեման այնպիսի վստահությամբ, թե ինչ է բանակցվում, կարծես հենց բանակցողներն իրենք են։ Պարբերաբար խոսում են, կետեր են բերում և հրապարակումներ են անում անկլավների մասին, միջանցքի և այլն։ Պարոն Միրզոյան, ասացեք, վերջապես խնդրում եմ, մեր պատկերացումները վերջնական խաղաղության վերաբերյալ, ինչպես նաև մեր և Ադրբեջանի, նաև միջնորդների, Ռուսաստան, Արևմուտք, ԵԱՀԿ, որ պատկերացումներն են, որ համընկնում են և որ պատկերացումներն են, որոնք չեն համընկնում, սակայն հնարավորություն կա բանակցելու և ընդհանուր եզրեր գտնելու, որի վերջնական արդյունքում արդեն կունենանք, կկարողանանք հաստատել խաղաղություն։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, խնդրեմ պարոն Միրզոյանը։ Օրեւ ձեզ, հարգելի խորհրդարան, շնորհակալ եմ հարցի համար, իրականում ձեր հարցը ըստ էության ամբողջ բանակցային կամ ենթադրյալ բանակցային գործընթացի բոլոր հնարավոր գրեթե նրբերանգների մասին էր և ես իհարկե կդժվարանամ այս ժամանակում բոլոր ենթահարցերին պատասխանել, բայց վարչապետը բավականին ծավալուն կերպով արդեն իսկ խոսեց այդ թեմաների մասին, կարող եմ ավելացնել միայն, որ այն ինչ ըստ էության կա Հայաստան, Ադրբեջան բանակցային կամ ենթադրյալ բանակցային սեղանին, բավականին թափանցիկ և հրապարակային է և կան մի քանի ուղություններ, որոնցով արդեն իսկ ունենք որոշակի առաջընթաց և կան ուղություններ, որտեղ դեռ փորձում ենք հասկանալ կամ այն հնարավոր կետերը, որտեղ դիրքորոշումները կարող են կամ շանս ունեն համընկնելու։ Կարող եմ թվարկել, օրինակ, սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով ուղությամբ արդեն որոշակի առաջընթաց կա, տեղյակեք, որ երեք փոխվարչապետերը և նրանց գլխավորած հանձնաժողովները հանդիպել են միմյանց Հայաստան-Ադրբեջան սահմանին և պայմանավորվել են, ենթադրում եմ, առաջին հանդիպումը որոշակիորեն աշխատանքային հարցերի վերաբերյալ է եղել և մեթոդական հարցերի և կա պայմանավորվածություն հանդիպել, արդեն կազմակերպել մյուս հանդիպումը Մոսկվայում, անշուշտ որոշակի պատկերացումներ կան, մեկ այլ ուղությունը էներգետիկ և տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների բացման մասին է և այստեղ ևս որոշակի պատկերացումների համընկնումներ կան, այս մասին բազմիցս խոսվել է, կարող եմ վերահաստատել, բոլոր բացվելիք ճանապարհները պետք է մնան, լինեն այն երկրների սուվերենության ներքո և այն երկրների օրենսդրություններով, որոնցով անցնում են, կանելի համընկնումներ պատկերացումների և հուսամ մոտ ապագայում, այս առումով ես կարող եմ ասել, որ լավատես եմ, անշուշտ ավելորդ չեմ համարում նշել, որ Զանգեզուրի միջանցքը այն տրամաբանությամբ, որով որ շրջանառվում էր տարի ու կես, երկու տարի շարունակ կամ ամիսներ շարունակ և որը որ ադրբեջանական կողմը փորձում է ներկայացնել, մեր համար այդ տրամաբանություն անընդունելի է և կարծես թե կա համընդհանուր ընկալում, որ այդպես չի լինելու, բացվելու են տնտեսական ուղիները, բայց այն մեխանիզմներով և այն պարամետրերով, որոնք որ մեզ համար ընդունելի են։ Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի մասով քիչ առաջ նաև վարչապետ ասեց, որ առայժմ ըստ էության դրանք երևի թե կարելի ասել բանակցությունների մասին, այստեղ կողմերը փորձում են առայժմ հասկանալ մի պարամետրերը, կառուցվածքը, ձևաչափը և այլն, մենք այստեղ ունենք մեր հստակ դիրքորոշումները, Ադրբեջանը ևս ունի իր դիրքորոշումները, միջնորդները այս կամային երբեմն ժամանակ առ ժամանակ արտահայտում են իրենց դիրքորոշումները, այս դիրքորոշումները բնավ ամենևին միշտ չէ, որ համընկնում են, կամ գուցե և հաճախ, շատ ավելի հաճախ չեն համընկնում, քան համընկնում են, բայց բանակցությունները նաև այսպեսի հարցեր լուծելու համար են, այսքանը թերևս, եթե արձագանք եք շատ։ Արձագանք։ Շատ եմ, շնորհակալ։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, Արմեն Խաչատրյան։